Հավատարիմ մնալով խոստմանը Գյումրու Նասիբյան կլինիկան շարունակում է ընդլայնել իր ծառայությունների շրջանակը։ Կլինիկայում ներդրված նորագույն տեխնոլոգիաները թույլ են տալիս հենց տեղում իրականացնել այնպիսի միջամտություններ, որոնց համար նախկինում բուժառուները ստիպված էին մեկնել մայրաքաղաք։ Վերջին ձեռքբերումը գերժամանակակից ռենտգեն սարքն է, որը ոչ միայն բարձրացնում է ախտորոշման որակը, այլև բացում է նոր բուժական հնարավորություններ։ Այս սարքը հնարավորություն է տալու իրականացնել մի շարք բուժական գործողություններ, որոնք մինչ այժմ մարզում չէին իրականացվել, ինչպիսիք են պորտոկատ կաթետրների տեղադրումը, հատկապես դա շատ արդի է այն բուժառուների շրջանակում, ովքեր քիմիոթերապևտիկ դեղորայք պետք է ստանան։ Սարքը թույլ է տալիս ավելի արագ և ճշգրիտ հայտնաբերել խնդիրները, վերահսկել միջամտությունների ընթացքը և նվազեցնել բարդությունների ռիսկը։ Իրականացվելու են այստեղ երիկամների ստենտավորումներ, սա էլ մի խնդիր էր, որի հետ կապված բուժառուները ստիպված էին լինում դիմել Երևան, իսկ հիմա այս սարքի միջոցով մենք կարողանանք այդ երիկամների միզածորանների ստենտավորումները իրականացնել տեղում, որպեսզի մեր բուժառուները ստիպված չլինեն հասնելու Երևան։ Առաջընթացը միայն տեխնիկասարքավորումներին չի վերաբերում։ Կլինիկայի համար կարևոր ձեռքբերումն է նաև պետպատվերի ծրագրին միանալը, ինչը բուժօգնությունը դարձնում է ավելի հասանելի բնակչության համար։ Բոլոր այն բուժառուները, ովքեր ունեն այս կամ այն արտոնությունը, կարող են օգտվել նաև մեր կլինիկայի ծառայություններից պետպատվերի շրջանակներում։ Նոր սարքավորում, ընդլայնված հնարավորություններ և պետպատվերի հասանելիություն։ Նասիբյան կլինիկան շարունակում է քայլ առ քայլ բարձրացնել բժշկական ծառայությունների որակը մարզում։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։